Գիրքը մարդու լավագույն ընկերն է, նրա խորհրդատուն եւ ուսուցիչը, եւ վերջապես ամեն մի գիրք մի աշխարհ է։ Իսկ ինչպիսին է գրականագետի աշխարհը։ Ողջույն, այսօր ժուրնալիստ եմ տաղավարի հյուրը գրականագետ եւ խմբագիր Արքմենիկ Նիկողոսյանն է։ Ինչու հենց Արքմենիկ։ Դե պետք է դա հարցնել նրան, ով դրել է այդ անունը։ Այդ հարցին մոտ էլ է ցակել հատկապես փոքր ժամանակ, երբ որ ստիպած էին նաև այլ մարդկանց պատասխանել, հորեղբայրսը դրել նշանակում է մենավոր արքա ինքն է ստեղծել այդ անունը, եւ քանի որ ես հավատում եմ անվան այսպես կախարդանքին եւ մոգությանը, կարծում եմ ինչ որ դրոշ իմ կյանքի վրա անունս թողել է։ Իսկ ճանաչում եք ձեր անվանակիցներին։ Չեմ հանդիպել դեռևս, ես հույս ունեի, որ այն մարդիկ, որոնց հետ մտերիմ կլինեմ, չգիտեմ, աղջիկներ, որոնք ինձ կսիրահարվեն, հետո կամուսնանան, երեխաներ կունենան, հույս ունեի, որ ինչ-որ մեկը իր երեխաներից մեկին կանվանակոչի իմ անունով, բայց դեռևս չեմ հանդիպել, հուսամ գոնե թորներիցս մեկը այդ անունը կունենա։ Եթե կարողանայիք հանդիպել ձեր մանուկ տարիքին, ինչ խորհուրդ կտայիք ձեզ։ Ամենակարևոր խորհուրդը՝ ազատվել ամենատարբեր բարդույթներից, հավատալ ինքդ քեզ եւ չկաշկանդվել կյանքի ընթացիկ դժվարությունների պատճառով։ Ամենակարևոր խորհուրդը երևի ոչ մեկ քեզանից լավը չէ։ Եվ ես տարիների ընթացքում միշտ կաշկանդվել եմ դրանից, երբ որ մտածել եմ, որ ահա, ես մեկը մի քիչ ավելին գիտի, ես մեկը ավելի լավ է հագնվում, չգիտեմ, ես մեկի հայրը ավելի հարուստ է։ Մանկական երևի բարդույթներ, բայց կուզեի ասել, որ չանձնվես։ Ձեր ուսանողական կյանքից կհիշեք մի դեպք, որը ամենից շատ է տպավորվել ձեր մեջ։ Գիտեք, սովորաբար ուսանողական տարիները, երբ որ հետահայաց նայում ես, արդեն հասուն տարիքում միշտ պարուրված են երջանկության, կարոտի, ընդհանրապես շատ գեղեցիկ զգացողություններով, բայց բուն կյանքը այդքան էլ ուրախ չի եղել, մանավանդ որ այնպիսի տարիներ էին, որ կար սոցիալական մի փոքր վատ վիճակ, ավելի անհույս եւ անլուսաբաց ուսանողական օրեր, երբ որ չգիտեմ, անգամ ուտելու հացի փող չկար, այսպես ասեմ, ինձ ամենա այդպես տպավորած հիշողությունը, որ մշտապես այսպես աչքերիս առաջև պարբերաբար հիշում եմ, դա մի գիշեր էր, երբ որ 4 ընկերներով ունեինք ընդամենը 120 դրամ գումար, եւ պետք է ընտրեինք դրան սիգարետ գնենք թե հաց, եւ քվիարկեցինք, անցավ սիգարետը։ Իսկ գրականագետի մասնագիտությունը որքանով է կարևորվում։ Ես դա համարում եմ ամենակարևոր մասնագիտություններից մեկը այսօր մեր երկրում, եւ ընդհանրապես այն մասնագիտությունները, որոնք ունեն քննադատական ուղղվածություն, որովհետեւ կառուցման, արարումի, առաջխաղացման համար ամենակարևոր գործոններից մեկը քննադատության առկայությունն է, այդ թվում նաեւ գրականության զարգացման համար։ Առանց քննադատության ներկայության գրականությունը չի կարող ուղղակի լավ արդյունքներ ապահովել, երբ որ մենք խոսում ենք, որ ահա պետք է ունենան գրող, որին պետք է աշխարհում կարդան, գրող, որը պետք է Նոբելյան մրցանակ ստանա, ապա պետք է կարևորենք նաև գրականադատի, գրականագետի դերը։ Ցավոք, այսօր Հայաստանում ամենատարբեր այսպես մարմինների կողմից, նաև հասարակության կողմից, անգամ գրողների կողմից շատ անտեսված եւ այսպես լուսանցքում հայտնված մասնագիտություն է, բայց հուսով եմ, որ գրականագիտության ժամը դեռ կգա։ Իսկ ձեզ հաճախակի են քննադատում, կհիշեք որևէ քննադատություն, եթե իհարկե քննադատում են։ Շատ-շատ են քննադատում, բայց ես սիրով եմ ընդունել այդ քննադատությունները, իհարկե գուցե շաբլոն բան ասեմ, եթե իհարկե դրանք չեն մղված ինչ-որ անձնական դրդապատճառներով, եւ հիշում եմ իմ առաջին ամենալուրջ քննադատությունը, որը ուղղակի փոխեց իմ գրականագիտական այդպես որոնումների ընթացքը, երբ որ ես առաջին անգամ հրապարակվեցի գրական թերթում հոդվածով, չգիտեմ, հավանեցին թե ընդունեցին ինչ-որ իմ ներկայությունը, սկսեցին ինձ շատ հոդվածներ պատվիրել, եւ այնպես էր ստացվել, ես որտեղ հոդվաստանում էի, տպագրում էին, եւ ինձ մոտ են հաղթողի, չգիտեմ, հայերեն ասած բեսպրիդելի տպավորություն էր ստեղծել, որ ինձ ամեն ինչ կարելի է, ես ամեն ինչ կարող եմ գրել, ես շատ լավ եմ գրում, ես թույն գրականագետ եմ, ինչպես ասում են, եւ մի օր տարա իմ հերթական հոդվածը, որպեսզի տպագրվի գրականագիտական հանդեսում, եւ խմբագիրը մերժեց դա տպագրել, ինձ համար մեծ շոկ էր, մերժման փաստը, բայց շատ շնորհակալ եմ խմբագրին, Գուրգեն Գասպարյանին, որը իր մերժումը ոչ թե թողեց այդպես բարդի թողի, այլ քննադատաբար մանդրամասն բացատրեց, թե ինչու է մերժում իմ հոդվածը։ Ես դրանից հետո սկսել եմ ավելի լավ գրել եւ ավելի քիչ գրել։ Գրքի գողը գող չէ, երբեւե գիրք գողացել եք։ Իմ գրադարանի գրքերի մի զգալի մասը գողացված է։ Ես պարզապես սովորական գող չեմ, ինչպես ասում են, այլ գողացել եմ այն գրքերը այն մարդկանցից, որոնք
մոռացել են այդ գրքերի մասին կամ գրքերը այնպեսի վիճակում են եղել, որ ես իրենց խրճացել եմ, ուզոցել եմ տանել մեր տուն։ Գրադարանից, որտեղ մարդ չէր մտնում ինձ բացի եւ այդ գրքերի տարիներով ընթերցողի եւ գրքերի հետապման կարիք ունեին, ասենք օրոխորս տանից, որտեղ գրքերը պարզապես կայուկի մի մաս էին, անգամ տնորեններից, խմբագիրներից, գրասեղաններից, որովհետև գրքերը իրենց նվիրել էին եւ իրենք ամիսներով չէին բացում այդ գիրքը։ Զուցել եմ այդ գրքերը զգան ձեռքերի եւ աչքերի հպումը իրենց էջերին։ Ինչը կփոխեիք ձեր կյանքում եւ կա մի բան, որի համար փոշմանում եք։ Ինչքան տարիքը սառնում եմ, այդքան սկսում եմ ավելի շատ փոշմանել ինչ-որ բաների համար, բայց այդ պահին միշտ մեջս արտանում է այն երիտասարդ Արքմենիկը, որը միշտ ասում է դիմացիր եւ ապր իրեն սկզբունքներով, որով մինչեւ այսօր ապրել ես։ Ես գլոբալ չեմ փոշմանում, չեմ զղջում եւ դա այն պատճառով, որ եթե ինչ-որի բան անում եմ մտածելով, մտածված եւ համապատրաստից որոշումներ չեմ ընդունում։ Եթե լինում են իմ կյանքում ինչ-որ բեճեր, ընկերների, մտերիմների, բարեկամների հետ, ինձ համար չափանիշը իմ այսպես ներքին զգացողությունն է, խղճի խայթ։ Եթե ունեմ եմ խղճի խայթ, նշանակում է սխալվել եմ, գնում եմ ներողություն եմ խնդրում, հարտում եմ իրավիճակը։ Եթե չեմ ունենում խղճի խայթ, ապա ինչ ուզում են ասեն, ես իմ դիրքերում աներ եմ, բայց կուզենայի իմ բնավորության մեջ փոխել այն ամենայնիվ այդ շատ ներողամիտ դինելու այդ իմ, չեմ զլանա ասել, գարշելի հատկանիշը։ Իսկ ինչը կարող է ձեզ հունից անել։ Ես մի արդով այսպես մի փոխաբերություն եմ օգտագործել, իմ ուղեղը իմ կարծիքով այսպես պանելային կառուցվածք ունի եւ այն ամեն ինչը, ինչ որ տրամաբանության մեջ չէ, ես չեմ կարողանում անցնել եւ հունից դուրս եմ գալիս։ Բթությունը նախ եւ առաջ, որը ուղեկցվում է մեծամտությամբ, սա ինձ հունից անող թիվ 1 գործոնն է։ Մի անգամ ձեր խոսքում նշեցիք, որ ձեր երազանքներից մեկը վեբ գրելն է։ Ինչ վերնագիր կունենար այդ վեբը եւ վեբի բուն ասելիքը ինչը կլիներ։ Գիտեք, վերնագիրն եմ դրել, կոչում եմ լացը։ Ընդհանրապես երևի շատ քիչ մարդիկ են ինձ լացելուց տեսել կամ ինչ-որ արդյունքներ տեսել, բայց ես այն մարդկանց եմ, որոնք երևի շատ հաճախ են լացում կյանքում, բայց դրանք լինում են գուցե անարդյունք, ներսից չտեսնվող։ Ես ուզում էի գրել այդ լացի մասին, ինչու է ինպես մարդը լացում երևի, բայց այդ վեպը երևի այդպես էլ կմնա չգրված, որովհետև ես հասկացա նաև, որ շատ դժվար է այն ինչ որ կա քո ներսում իսկապես հանձնել թղթին եւ պահել են բոլոր զգացողությունները, զգացմունքները, էներգիան, որ կա քո ներսում։ Իսկ ինչպիսին եք ձեզ պատկերացնում ապագայում, հնարավոր է հետագայում մեկ այլ ոլորտով զբաղվեք։ Ես այնքան շատ եմ սիրում իմ ոլորտը, որ չեմ պատկերացնում անկեղծ ասած, որովհետև ինչ ոլորտում էլ որ աշխատեմ, ինչ գործել անեմ, ես կարծում եմ դա կապված պետք է լինի գրքի եւ գրականության հետ։ Դեպ մի դեպ պատմեմ իմ ուսանողական տարիներից, երբ որ անդդ խոսվում էր նաեւ մեր դասախոսների կողմից, որ մենք ընտրել ենք աշխարհի ամենաաղքատ մասնագիտությունը, եթե գրող դառնանք պետք սոված ապրենք, չգիտեմ, գրականագետներն էլ մի այնպես աշխատավարձել բաներ չեն ստանում մեր երկրում, որպեսզի լավ ապրեն։ Այսինքն միտում են, որ մենք այսպես թե այնպես ինչ-որ ուրիշ գործ պետք է անենք, որ ապրենք։ Ես 4 դաս կուրսում էի, կարծեմ, ես երսվեցի մեր կուրսում եւ դասախոսների մոտ, որ ես իմ կյանքում ինչ գումար վաստակեմ, դա պետք է լինի գրականությամբ, եւ առեսօր իմ խոստումը չեմ դրժել։ Ես իմ օրինակով նաեւ ապացուցել եմ, որ եթե սիրում ես մասնագիտությունը, եթե նվիրված ես քո գործին, ապա կարող ես դրանով էլ լավ ապրել։ Իսկ ապագայում ինձ տեսնում եմ ինչ որ մի հրաշքով շատ հարստացած, ես հրաշքների ավատում եմ իդեպ մեծ տան մեջ, որտեղ երեխաներս, չգիտեմ, կունենան իրենց սենյակները առանձին, իրենց տնտեսությամբ կապրեն, ես կունենամ իմ մեծ աշխատասենյակը եւ գրքեր կկարդամ ու կգրեմ։